Çünkü daha görüşe baskansa kariyakan hodvatsi հայտարարությունները հասկանում են ժողովուրդ ջան որ շատ ցաներ է շատ բարդ է այսինքն ի՞նչ է վաղը որ մենք կարող ենք ասել դե գիտեք վաղը կարող ենք ասել դե քանի որ մեր ֆիզիկական անվտանգության անկախությունը սպառնում է բերեք Հայաստանն էլ անկախ չլինի Թուրքիայի կազմը լավ դավաճանությունը ո՞նց է լինում Իսկ ինքը դրան հարցերը գուցե իրենք այնտեղ ներքին կարգով քննարկում են Բաքու Ստեփանակերտը Բաքու Ստեփանակերտի ինտեգրման կամ երկրորդությունը դա հերթական թուրք-ադրբեջանական ուրակարգն է եւ դրա մասին խոսեց Էլի Նիկոլը Գերմանիայում երբ որ ասեց որ մենք համաձայնել ենք երկու մասի բաժանել ասին ոչ թե երկու մասի Արցախի հարցը Նիկոլն էր եւ խաղաղության պայմանագրի դեպքեր Ադրբեջանի հետ ժողովուրդ ջան ձեզ հարց եմ տալու Հայ ադրբեջանական խնդրի կոնֆլիկտի առանցքը ո՞նն է։ Ղարաբաղյան հարցն է, չէ՞։ Ղարաբաղյան հարցը նաև Սումգայիթում 60 հայերը ջարդել են ադրբեջանցիների կողմից։ Բա ո՞նց կարելի առանց Ղարաբաղի հարցը լուծելու գնալ խաղաղության պայմանագրի ադրբեջանի հետ։ Դա նշանակում է, որ դու քո եղբորը, քո կրտսեր եղբորը, քո արունակցին մենակ ես տողնում։ Եվ այսօրվա այդ արայք Հարությունյանը չգիտեմ, հուսը հատ ասեն, այդ ինտեգրացիոն գործով դավաճանական ասեն, հոնք ուսում եք մեկնաբանեք, մեկնաբանության հարցը։ Դա արդյունք է Նիկոլի դավաճանական քաղաքականության, որ նա ձեռքերը լվացել է Արցախից։ Այն Նիկոլը, որ ասում էր Արցախը Հայաստանը եւ վերջ։ Այն Նիկոլը, որի թիմը մեզ քննադատում է պոզիտիվների մեջ։ Ասում են ի՞նչ իմ շորջա, ոչ մի ճիշտ չպտի տալ։ Ախեք տալի արա։ Այդ որ կանում աս մեկ արդամը ձեր հայրենիքն է ի՞նչ արդամներ է արդեն ամեն ինչը տալիս է եւ սա չի արվում դա լիլի ջան սա արվում է այս ռեժիմի դավաճանական քաղաքականության հաստերով եմ ասում չէ լինի այդ դիվերսիան արցախը այս ձևի խայտարա միջակում չէ լինի անվտանգային առումով եթե Նիկոլ Փաշինյանը ինքը չխախտեր նոյեմբերի 9-ի կետերը դա գոնե չլռել երբ որ ալիևը խախտեր Նոյեմբերի 9-ի համաձայնության մեջ հստակ դրված է Լաչինի կարգավիճակի մասին Արևածը առաջիկա 5 տարիների ընթացքում Ինչի հիման վրա Նիկոլ Փաշինյանը Լաչինը Սուսը եւ Աղավնուն առանց մի կրակոցի հայաթափեց եւ հասնեց Ադրբեջանին Որտեղ դի հիման վրա Այդ որ ռուսների վրա ոչ կային գլորում, մի համանախագահների վրա ոչ կային գլորում բոլորի վրա։ Հայաց պատասխանատվությունը ո՞րն է։ Ես հիշեցնում եմ որպես պատմաբան։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը եւ իր նոր համաձայնությամբ հայաթափվեց Բերձորը, Սուսը եւ Աղավնուն եւ այնտեղ այն հանձնուեց այդ տարածքները Ադրբեջանին, Նիկոլի հատուկ դեսպանն ասեց, որ դրա այլընտրանքը միջազգային դրամաբանություններ մենք դա տվեցինք որ ադրբեջանը միջազգ չուզի ուրեմն մենք դա տվել ենք ավելի ճիշտ Նիկոլը հասնել է Լաչինը Սուսը Աղավնուն հայաթափել է եւ հասնել է եւ հայաթափել օգոստոսի վերջին սեպտեմբերի 13 14-ին մենք ստացանք պատերազմ մենք Պարուսանի ձեռք տվեցինք Նիկոլը մի կողմից տեսեք, ինձ ու ժողովի հասկացնեմ, ասացին, եթե Լաչինը չտանք, պատ միջանց կուզի Ադրբեջանը։ Լաչինը տվեցին, Ադրբեջանը ոչ միայն միջանց կուզեց, այլ նաև պատերազմ սկսեց, 150 քառակուսի կիլոմետր մխրճվեց մեր տարածքում։ Երկրորդը դրանից առաջ, 20 թվականի նոյեմբերի 9-ին, համապատասխան կետով գրագետ մարդկի կարող էր նայել։ Նշված է սևո սպիտակի վրա, որ բացի քարմաճարի եւ աղդամի շրջաններից Զորքերը որտեղ կանգնած են, այդտեղ են մնում են։ Նոյեմբերի 10:00 ժամի դրությամբ, բացի Աղդամի եւ Քարվաճարի շրջաններից, հայկական զորքերը որտեղ կանգնած են, այդտեղ մնում են։ Եվ հանկարծն չաթերի ունենում 20 թվականի դեկտեմբերի 18-ին Նիկոլ Փաշինյանի բանավոր պայմանավորվածության արդյունքում հայկական ուժերը հետ են նահանջում մինչեւ Գորիս կապան ճանապարհ, վերջում Գորիս կապան ճանապարհն է շուրջ խոբանով սահանձնում են Թուրքիին։
Այդ ժամանակ էլի Նիկոլ Փաշյանը, երբ որ հարց տվեցին, «Այախպեր ջան, ինչի՞, էս ինչ ես անում»։ Դու ո՞նց ես առած դեմարկացիա, դելիմիտացիա, պայմանագրում եք, բանը չկա։ Ինչ ես առած մի քրակուցի, այդքան 10 կիլոմետր հասցնի շտանում։ Ասես, դե եթե ընդդեմ դուրս չգային, Ադրբեջանը միջանցքի կուզեր։ Հիմա տեսեք, ու այդ 30-ի կիլոմետր հանես Բերեցունիկ, շուրն ու գորիս կապան 21 կիլոմետրը տվես Թուրքին, Ադրբեջանը խոստացավ, որ միջանց չի ուզի, Ադրբեջանը ուզեց։ Դե ասում են, այդ ճանապարհը իրանցներ, իրանց պատկանում։ Դե դա եմ ասում, Էյվազնի ասեց, Ադրբեջանը միջանց ուզեց։ Լաչինից դուրս եկավ, Ադրբեջանը ոչ միայն միջանց ուզեց, այլ նաև պատերազմ սկսեց։ Գնաց Սոչի, հայտարարեց, որ արմատային երջանկությունը հիմա վրա չնա դա հիմարությունն է կատարել, դրա մասին նույնիսկ նախագահ առաջի նախագահի կոմունակիստներն են ստար դիմակիստներն են ասել, դեր ունես մեկի նախագահ տեղեկությունները նախագահան, որ նման բան գործում չունի։ Բերես պատերազմ, հիմա էլ ինչ անում, հիմա էլ գնաց Մյունխենում Արևելյան աշխարհի մեղադրանքները ինչ ես որևէ բան չխոսեց, հիմա էլ գնաց Գերմանիայի Ղարաբաղի դրոշ պատերազմը չխոսեց, Արևելյան գնաց Մապեջան, ինչ պայմանավորվել է, չի պետք տաս, որովհետև ես գարանտիա չունեմ, որ մի քիչ ամիսներ դու կմնաս։ Դրա համար շտապում եմ։ Մյուս կողմից Արցախում արդեն հայտնվել են թեմաներ ինտեգրվելու մասին։ Կներեք, դա դավաճանությունն է 88-ի արժեքների հանդեպ, դա դավաճանությունն է Ղարաբաղյան շարժման երաբերյալների հանդեպ եւ բոլոր այն եւ Հայաստանի բնակչության եւ Արցախի բնակչության նկատմամբ դավաճանություն։ Ես կրկնում եմ, հասկանում եմ, որ շատ բարդ է, շատ դժվար է, այս պետք է լինեն կարմիր գծեր։ Եթե մենք Արցախը կորցրեցինք, վաղն էր հայտնվելու են Հայաստանում ուժեր, որոնք ասել Հայաստանի իշխանությունը սպառնալի կարելի անվտանգությանը, բերեք Հայաստան անկախ չէ, միանան կամ հյուսիսին, կամ հարավին, կամ Թուրքերին, կամ չգիտեմ, կամ Եվրոպային։ Հայաստանի եւ Արցախի անվտանգությունը, Հայաստանի եւ Արցախի ինքնիշխանությունը, անկախությունը դրան կարմիր գծերը պետք է լինեն։ Եվ նույնիսկ մեր մտքի ծայրով չպետք է ենթագիտակցաբարել որևէ մեկի մոտ, չպետք է ասել գաղափարը ինտեգրացիոն։ Արայք Քարությունյանը երբ հայտարարությունը ճիշտ է ալուիշ դասավանդական ուժը։ Կրկնում է ազին վազին Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ ասում է դեպի պատրաստ են վիճել, բայց չգիտեմ ինչքան վիճել։ Ես էլ ասում եմ ինչքան պետք է վիճես, Նիկոլ, եթե քո ուղեղում վիճելն է, արևը միջև քո տան շքամուտքը ասում ես պետք է վիճես։ Եթե քո ուղեղում վիճելն է, արևը մինչև քո տան շքամուտքը նույնիսկ կարող է խոհանոցել մտնի, նույնիսկ կարող է, չգիտեմ, ննջասենյակել մտնի, պետք է այնքան վիճես։ Դա ո՞նց կարելի է խոսալ վիճումների մասին։ Հողիճումներ բաժանուստ է։ Եվ երկու անգամ համանախագահ երկրները խոսեն ինքնորոշման իրավունքի մասին, դու դրան բանը տեղ չդնես։ Իսկ Փաշինյանը ինչի՞ ա ձգտում անընդհատ շտապեցնելով այդ խաղաղության համաձայնը։ Ոչ թե Փաշյանի, Լիլիջան, վերեն իշխանության, որպեսի հանձնի Արցախը։ Պատերազմով կհանձնի, քաոսով կհանձնի, գորալով կհանձնի, եկելով կհանձնի, հայնասիրական կոչերանելով կհանձնի, հաղթելու ենք ասելով կհանձնի, դա երկրորդական է սցենարիստների համար։ 18 թվականի Նիկոլ Փաշինյանը բերվել է իշխանության, Արցախը հանձնելու եւ Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորը դեպի Թուրքիա փոխելու համար։ Կոնկրետ ասում եմ, դեպի Թուրքիա։ Եթե նախկինում ասում էին դեպի Արևմուտք, ոչ, դեպի Թուրքիա։ Արցախը հանձնել հանգիստ ապրել կարող է, կարող է հանգիստ ապրել, կարող է, ինչ արելու է։ Ով կարող ասի Արցախ ապրենք, հանձնենք հանգիստ ապրենք, կարա գնա Բաքվի կենտրոնում էլ, Ստամբուլի կենտրոնում էլ ապրի, ինչի մանա։ Ես ինձ ես հրամաբանությունը անհասկանալի է, եւ ես չեմ ուզում զբաղվել իմ ուղերիս տանջելով, որպեսի այդ հակահայկական, հակապետական զրույցներին նայեմ։ Ես մնաք մի բան գիտեմ, որ Հայաստանի 3-րդ հանրապետությունը ինքը ծնունդ է Արցախյան շարժման։ Հայաստանի 3-րդ հանրապետությունը ծնունդ է Արցախյան շարժման։ Եվ իրավունք չունենք մենք այդ կարմիր, իշխանը դժվար չունենք։ Իսկ ինչ
անել, որ կանխոբի։ Հայերացնեմ Նիկոլ Փաշինյանը։ Ոնց, չի գնում։ Պետք է միավորվի, պետք է այսպես, դե պետք է հասկանա։ Այն մարդ, ես էլ պաշտոնապես ասա, որ Նիկոլի ռեյտինգը պատմական մինիմումի է։ Մնում է այդ ընդդիմադալ հատվածը միավորվի հանուն գաղափարի, հանուն Հայաստանի ու Արցախի պետության գաղափարի։ Ընդդեմ Նիկոլին արդեն բավարար է։ Երբ։ Երբ է ես չեմ։ Պարոն Սարմազյան, բայց հավարտ եմ էլ ես այս թեման հավարտը։ Տեսեք, ինքը չէ թաքցնում, որ ասում եք այսօրվա, իրան չեն թաքցնում, իրան ոչ մի բան չեն թաքցնում։ Գերմանիա դրա ելույթը նայեցիք։ Ես էլ ներվեճում էի, բայց ստիպված այս էլ։ Հասկանում եք, դա նույնիսկ քաղաքական օպոնենտներին, հակառակորդներին, դու կարող ես չսիրել, կարող ես ոնց ասեմ, էլի, չկիսել իր կարծիքները, դա նորմալ է։ Բայց եթե դու քաղաքական օպոնենտին ես չես տեսնում դրամաբանություն, գրագիտություն, հասկանում եք, դա հարգանք դրաժանի։ Ես չգիտեմ, ես ուրեմն լուրջ մարդի Գերմանիա, որ լսում էին դրա։ Այն որ կանում ասում պատրիշ կեմ թռավ մռավ բան։ Դուք պատկերացնում եք, ասեք Կոնրադ Ադենաուերը դանդաղ խոսնի բան, ասել եմ ինձ առաջ, ես եմ ինչ ա եղել, կամ չգիտեմ, Միտերանը գալ, ասել ես Միտերանը գալ դանդաղ Ֆրանսիայի նախագահ, ասել ես ինչ անեմ, սա շատ որն ա մեղավոր, Շոլցը գալ, ես ինչ անեմ, սա Մերկելն ա մեղավոր, Մակրոնը ասի այդ սարվակ տանեմ է, Սարկոզին Հոլանդը պետության մաման հենց է լրացածը, բայ ես ինչ անեմ, բայ են էլ գա սարպիսի բարևի է, չնած բայդեր ոտ պետ է կնում ավոտությունին, ինքը չէ պասկիմակիցները։ Դա հասկանում եք, դա անլրջությունն է, բայց դա աշխատում ասում ես սրան պատասխան եմ, այն որ կանում ասում է, դե նստեցի մեքենա, մեկ էլ պատրիշկը ձուկ թռավ, նախ դու նստել ես սարկի մեքենա, պաբետա մեքենա, բայց սարկել ես ցուկակած սամակատ էդ մեքենա, Պապետը հաղթանակած մեքենա սարկել ես թուրքական սամակակ։ Երկրորդը, երբ որ դու դարձել ես, ուզեցել ես դառնաս վարչապետ, պարոն Փաշինյան, ապրիլի 30-ին մեր հետ հանդիպմանը հրապարակային ուժերը գնացել է։ Մենք ես հարցել ու ապացուցեցին, վերջում ես եմ ասել։ Ողջապես ջան, երկրի ղեկավար դառնալը, Ղարաբաղյան բանակցություններ վարելը, երկրի անվտանգությունը իրական տնօրինելը, ղեկավարելը, պետության գերագույն գլխավոր լինելը հանրակ բասկարություն չի, դա քո խելքի բանը չի, դա միտինգ չի, որ երկու հատտես գորակ, գորակ, ճփճփակ բան մարդ ա բակի։ Դուք հասկանում եք, ես մարդ արդեն 5 տարի ա, վարչապետ ա, բայց դեռ ընդդիմադիր հոգեբանության, ընդդիմությունն ա, չէ՞ միշտ քննադատում, ընդդիմությունն ա, չէ՞ միշտ բոլորին մեղադրում, ես մարդը 5 տարի ա, վարչապետ ա, մեղավոր ա մանկալի։ Դա հասկանում եք, դա աննորմալ երևույթ ա։ Ինքը դեռ չի հասկացել ենթագիտակցապա, որ ինքը երկրի վարչապետ, դրա համար կասկի վրա գրում է ՀՀ վարչապետ, որ չմոռանա, որ ինքը ոչ թե բան ա, ընդդիմադիր ա, ոչ թե ամբոխավար ա, ես երկրի գործադիր ղեկավարն եմ, ո՞նց կարելի ա դες բան ասել։ Լավ, ինքը չի եկել ու ասել, ինչ պետք ա, ինքը բանակցեն։ Նախկինը թող էր քանգից, լավն ա, վատն ա, արդեն ես էլ բանավեճում ես չեմ ուզում դա, չնայած ես իրեն հոկտեմբերի 10-ին 2020 թվականին ուղիղ ասել եմ, որ նախկին իշխանությունը քեզ փոխանցել ա երկու հայկական պետություն 42,000 քառակուսի կիլոմետրով, հզոր բանա, որի մասին դու ես խոսել, կայացած պետական համակարգ, որի մասին դու ես խոսել, տեսնենք դու ինչ կհանձնես, կփոխանցես քո հաջորդին, հլը որ մենակ ավերակներ ա փոխանցել ու փոքրացած Հայաստան ու Արցախ։ Նիկոլ Նեկելազդա, ես սկսում եմ ինձ ռեալական կետից, ես գնեմ Սերսարքսյանի կետից էջ, ինձ ռեալական կետից եմ սկսում, կամ էլ ասել Ալիևը կառուցողական ա, ճիշտ է, կամ էլ ասել ինչ պետք ա ինքը բանակցեմ, գնացել ասել Արցախ Հայաստանը և վերջ, ուլտիմատում ա ներկայացրել Մինսկի խմբի համանախագահներին, եկե ժողովրդի խաբել աստղախաղաղության դարաշրջան, կամ էլ ասել Լաչինը հանձնենք, որ միջանց չուզեն, բայց բերել ա պատերազմ երկրորդ, կամ էլ ասել Գորիս կապանը հանձնեն, որ միջանց չուզեն, դրանից դու 150 կիլոմետր են Հայաստան ուտել, ինչ կապ ունի նախկինը լավ ա եղել, նախկինը վատ ա եղել, ինչ կապ ունի դա, կամ ինչպես կարելի ա, ես է երկրորդ անդամը, քեզ պաս են տալիս, սեպտեմբերի 8-ին Վլադիվոստոկում Պուտինը պաշտպանեց, խոսում էր իմ ինտրոշման իրավունքի մասին, ինչ կարևոր է ինտրոշման իրավունքը, ինքը ընդեղ Արցախի ինտրոշումից չի խոսում,
Վերջերս էլ Գերմանիայի կանցլեր Շոլցը Արցախի հարցի վերաբերյալ խոսում է ինքնորոշման իրավունքից։ Դրանից հետո այս մարդը իրավ կա Ղարաբաղի հայերի իրավունքը։ Դավե հրաժարումը ո՞նց արի։ Կամ ասում է 30 տարի այդ բանակցությունները բան ի՞նչ 30 30 տարի մենք հաղթած ենք եղել, իշխոր մեկի մոտ կասկած է եղել։ Բա որ հաղթած չեն դեռ հիմա էլ գնա էլի։ Սերժից հետո ինքը Շուշին պարում էր։ Դեթո Նիկոլ Նիկոլի Վարդենը Շուշին պարի։ Սերժի ժամանակ Ալիևը լացում է 2016-ի հոկտեմբերի 7-ին ու ասում է, որ միջազգային հանրությունը ճնշում է իրեն, որպեսզի ճանաչի Արցախի անկախությունը։ Այսօր Ալիևը Մյունխենի միջազգային հանրության մոտ իրան նսեմացնում, ասում է, դու կապիտուլյանտ ես, ժողովուրդը դու կապիտուլյացան վավերացրել է։ Լավ է, դա չեմ կարող հասկանալ այդ տարբերությունը։ Ես ուզում եմ ուղղել խոսքս այն մեր քաղաքական իբրտե գործիչներին, փորձագետներին, ովքեր համնիկորին են քննադատում համձեռնել նախկիններին, տղեք դա չի լինում։ Չի կարելի Շուշին ազատագրողներին, Արցախը պահողներին, հանրապետությունում Ադրբեջանի հաղթողներին և Արցախը տվողին, Հայաստանի 140 կիլոմետրը տվողին ու Արցախը մենակ թողողին նույն նշանի վրա դնել։ Արդար չի, ազնիվ չի։ Հասկանում եք, որ կարող ձեր համար ուզում եք ճամբա հարթեք կամ հազնարական եք կատարում, ըստ էս չի լինում։ Ուզեք, չուզեք, դումներդ գա, դումներդ չգա, նախկին իշխանությունները այնքան մեղքեր ունեն, այնքան, իզնից սկսած։ Բայց անվտանգային ու արտաքին քաղաքական արմով բերեք հավասարության նշաններ։ Նախկինի ժամանակ 2016-ին պատերազմն ախել, հաղթել են։ Ասված զենք, Նիկոլի բերած զենք ինչ այլ է, ժողովուրդ ջան։ Մի հատ ինքնաթիռնա բերել առած բայելալով գիտի։ Հիմա ապտեն չէ, որ դու պատկշի տեղը բան ես բերում, չգիտեմ ինչ ես բերում, ով ամենավոր։ Իսկ եթե մենք պտի շահունակ այդ կուտը ուտենք, մի օր անվադողը տեղը չի, մի օր զապաշ չկա, մի օր ռուն է ձեռիս տարել, մի օր ես բա ինչ անի մեզ ես Նիկոլը, մի օր պերաշկու սկոսան, մի օր չգիտեմ ինչ ես սկոսան պատկշկից, գործը տեղից չի շարժվում։ Շատ վտանգավոր փուլում ենք 30 տարվա մեջ, նույնիսկ Արցախի համար ամենավճռական պայերին 92-93 թվականին, որ Արցախի տարածքը ավելի շատ էր Ադրբեջանի վերահսկողության տակ, այն ժամանակ ինտեգրացիայի մասին խոսք չի եղել։ Այն ժամանակ չի եղել խոսք, ոչ Հայաստանում, ոչ այստեղ։ Արցախի համար ամենադժվարին պայերին 92-ի հուլիսին Հայաստանի գերակայող խորհուրդը որոշում է ընդունել, ըստ որի որևէ մեկը, որևէ պաշտոնյա իրավունք չունի ստորագրել հաստատուղ, որտեղ Արցախը կարող է դիտարկվել Ադրբեջանի կազմում։ Ամենա վտանգավոր ժամանակաշրջանում, ժողովուրդ ջան։ Լավ, մենք էս ինչ ենք անում, մենք հասարակություն ենք, հանրություն ենք, ազգ ենք, թե չէ։ Կրկնում եմ, հասկանում եմ, որ դեմներս Թուրքիայա, դեմներս Ադրբեջանա, բայց ինչ հրաժարվենք։ Մենք մեր սրբություններից, մեր պայքարից հրաժարվենք։ Ասպետ շանս չկա, շանս կա։ Շանս իշկան Նիկոլը մնա, շանսը մեռնելու է։ Նիկոլ, մի կոմից, մյուս կոմից Հայաստանը և Արցախի կործանում հոմանիշներին գալու։ Ես անձնապես որևէ մեկի հետ խնդիր չունեմ, ծախսում այս քաղաքականության մասին։ Կա Արցախ, կլինի Հայաստան, չկա Արցախ, չլինելու Հայաստան։ Արցախը վերահսկելու Բիզանտիում Ղարաբաղի, Հայաստանն էլ վերահսկելու Թուրքական Էրմենիստանի։